Հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած, երկրում խնդիրներ նենքան շատ են, որ սուտկեքով կարելի է խոսալ, բայց այդուհանդերձ եսօրվա դրությամբ այն նախագիծը, որը մենք քննարկում ենք, նաև ունի իր կարևորությունը։ Ես կփորձեմ ընդհանրապես դուրս չգալ նախագծի շրջանակներից և անդրադառնալով, որ իմ պատկերացումներով իշքան մենք կարճացնում ենք գործընթացը, այսինքն ավելի քիչ փաստաթղթեր, ավելի քիչ ծախս, ընդհանուր առմամբ կադաստրի հետ կապված pedagogական գրանցում ստանալու նպատակով տարբեր գույքերի իրավունքի գրանցման հարցում, այնքան ինձ թվում է արդյունավետ կլինի։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ կադաստրին, ես հիշում եմ, որ դեռ տասնյակ տարիներ առաջ, երբ սկիզբ առավ ռեֆորմի մի գործընթաց, այն ժամանակ դեռ Մանուկ Վարդանյանի օրոք և շարունակվում է, ակնհայտ է, որ ահագին մենք տեսել ենք տեսանելի առաջընթաց այս ոլորտում։ Խոսքը վերաբերում է նույն մեկ պադուանի սկզբունքին, խոսքը վերաբերում է, որ գնալով այն նոտարական գրասենյակների մոնոպոլ իրավունքը, որ կար, այսինքն մի մոնոպոլիա էր ստեղծվել, որ չես կարող դու քո իրավունքի գրանցումը իրականացնել նույն կադաստրի տվյալ տարածքային կազմակերպությունում։ Եվ պետք է անպայման գնայր նոդար, իսկ հիմա ազատ ես կոմնորոշվելու մեջ և այդ նոդարական վավերացում պահանջող փաստաթղթերը արկու վաճարկի և այլն, գույքի ձևակերպման կամ, չգիտեմ, վարձակալությամբ տրամադրման, առանցին գրասենյակներ, առանցին պադուհաններ և ավելի արագ սպասարկում են։ Ես հիմա ընդամենակ ուզենայի վեր բարձրացնել ապագայի հետ ուղված խնդիրները, թե ինչ խնդիրներ ունենք, պարոն Մուսոյան, և ինչը կարելի է լուծել։ Տեսեք, ինչ է տեղի ունենում, ես չեմ կարող անտարբեր ասնել, թե ինչ գոհունակությամբ ընդունվեց դեռ մինչև 2001 թվականը առանց փաստաթղթերը պահպանման աբորենի շինությունների օրինականացման գործընթացը, որը Երևան քաղաքում էր, և իմ կողմից առաջարկվեց տարիներ առաջ օրենքի նախագիծ, որը ի դեպ ընդունվեց և կառավարությունը ընդառաջ գնաց, և Գյումրում, Վանաձորում, որտեղ շատ կային լավորիչ չերեգի աբորենի շինություններ, և հնարավորություն տվեցիք մեր քաղաքացիներին, որ առանց իրականացնեն անհադույց օրինականացնեն այդ շինությունները, որոնց փաստաթղթերը պաշտպանված չեն, և այլն, և այլն, և այլն։ Տասնյակ հազարավոր, ես չգիտեմ, իմ կարծեմ նախորդ տարվա դրությամբ մենակ 24,000 այդպիսի շինություն գրանցվել է Վանաձորում և Գյումրիում, Երևանում երևի դրա կրկնակին։ Ինչ եմ ուզում ասել, այստեղ մենք պետք է բարձրացնենք պրոբլեմը և փորձենք օրենսդրորեն լուծումներ գտնել։ Հիմա ո՞րն է պրոբլեմը։ Տեսեք, մինչ այս, երբ զարգացած չէր այսպիսի հաղորդակցման մեթոդը, որ քաղաքացին արագ կարող էր ստուգել օրերի ընթացքում, տեսեք, մինչև երրորդ ժամկետում ստուգում է սահմանափակում կա դե չկա, հետո պարտադիր չի, որ այդ գործարքները հաղորդվում է, այսինքն ինֆորմացիա կարելի է հաղորդել Գյումրից Երևան և այդ գործարքը կատարել Երևանում։ Հիմա հարց, առաջ միմիայն Գյումրիում պետք է կատարենք կամ Ախուրյանի շրջանում Ախուրյանի գործարքը։ Հիմա լավորի չեք է, որ մեր քաղաքացիները բոլորը դրսում են, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունում, քանի որ այս տեխնիկական կապը կա, և մենք հնարավորություն ունենք ավելի հեշտ ճանապարհով մարդկանց գույքի օդարման, այնքան գույքի ձեռք բերման, չգիտեմ, այս գործարքները pedagogական գրանցենք առանց իրենց ներգայանալու և տավերնս ուղարկելու, այլ ինձ թվում է սա առաջնային խնդիր է, որի մասին պետք է մտածենք։ Հիմա այս գյումրեցիներն արտարացի դեռ այն ժամանակ մի ուրիշ բանից էին դժգոհում 10 տարի առաջ, ես հիշում եմ, մի կին ինձ ասում էր, կանգնած էր կադաստրի կոմիտեի առջև Գյումրու, հենց շենքի, մասնաշենքի առջև կանգնած էր, ընդհանուր մի շենք էր, ասում է, Բալա ջան, կրակնենք ենք ես կադաստրոֆիկի ձեռը, չէր կարող, կադաստրի դեր կադաստրոֆիկ էր, ասում, կազմեմ դուք է լսած կլինեք։ Հիմա այդ նույն քաղաքացին ասում է, հնարավորություն ստեղծեք, որպեսզի իմ գույքն առանցենը էժանը, այսօր մենք գիտենք, որ լավորիչ չի, գործ չկա, առետի կոդում գործազրկության ամենաբարձր ցուցանիշներն են, և մարդիկ գնում են խամու խոպան։ Հիմա ուզում է, չգիտեմ, 3-4,000 դոլարանոց կամ 5,000 դոլարանոց մեկ սենյականոց բնակարանը վաճառի, ինքը պետք է ելնի Ռուսաստանից մի 1,000 դոլար ծախսի, ընտանիքի անդամներից հետո գա այդ գործարքը իրականացնի, հետ դառնա։ Արդյոք մենք հնարավորություն ունենք և նախանշում ենք մոտեցում, որպեսզի պարոն Մուսոյան, մենք կարողանանք, չգիտեմ, դեսպանատան միջոցով, ես պատրաստ չեմ, ինքս մասնագետ չեմ այս ոլորտում, օգտագործելով արդի տեխնոլոգիաները հնարավորություն տանք, որ քաղաքացին այնտեղ առանց գալու, առանց, չգիտեմ, տավերնես ուղարկելու, առանց լրացուցիչ քաշքի շուգի, այնտեղից ինֆորմացիա իմանա, պատրաստի փաստաթղթերը, և այնտեղից ուղարկած փաստաթղթերի հիման վրա այստեղ ինքը գործարքը կատարի, չլինելով ներգա։ Այս այնց թվում է լուրջ քայլ կատարած կլինենք էլի դեպի առաջ։
Ինչ վերաբերում է այն մասին, որ ես նշեցի, գիտեք, կախված արագացման հետ որոշ գործարքների, սա նույնպես ինձ թվում է պետք է մենք շատ լուրջ ուշադրություն դարձնենք, որովհետև գիտեք ինչ, ինձ թվում է, որ եթե այդ տվյալների բազան, շտեմարանը մենք ունենք, եւ դա ընդհանուր առմամբ հիմա համակարգիչները հնարավորություն տալիս են տարբեր ծրագրերը, որ արագացված ռեժիմով ուսումնասիրենք, տվյալ սահմանափակում կա այդ, չգիտեմ, գույքի վրա կամ տարածքի վրա եւ այլն, որը շատ հաջող մեր քաղաքացիները մենք գիտենք, որ բոլորն է հիմա վարկերի տակ են։ Այսինքն գրավի առարկա որպես տնում են, իրենց պետք է ավելի արագ ձևակերպումներ իրականացնեն, որովհետեւ դրամ դոլար տադանում, չգիտեմ, տարբեր խնդիրներ եւ ավելի արդյունավետ լուծելու համար իրենց օր առաջ պետք է այդ վարկից օգտվեն։ Բայց սա նույնպես իրենց, ասում է, հետացքում է այս օրերը։ Եթե հնարավոր է, մենք ավելի, ասում է, իրատեսական գներ սահմանենք եւ քիչ առաջ դուք ձեր ելույթի ժամանակ անդրադարձաք եւ ասացիք, որ նույնիսկ հիմա աշխատում ենք, որ հնարավորություն ընձեռնենք, որ նույն օրն է ստանա քաղաքացին այդ փաստաթուղթ, այսինքն տեղեկանք սահմանափակումների վերաբերյալ իր գույքի։ Եվ եթե հնարավոր է, ուրեմն մենք այս առումով նույնպես քայլ կատարենք, եւ եթե այս ամեն ինչը մենք գումարենք, էլի կստանանք քայլ առաջ, որ այն ռեֆորմների շարքը, որ իրականացվում է, մենք կարողանանք դրանով միմիայն թեթևացնենք մեր քաղաքացիների հոգսը, ավելի արդյունավետ եւ ավելի արագ դարձնենք այն գնացման գործընթացը կադաստրի կոմիտեի կողմից, այսինքն ձեր կազմակերպության գրասենյակների կողմից, որը հիմա իրականացնում է։